Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ողջունում եմ ձեզ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում։ Փետրվարի 1-ից սկսվել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 8-րդ արտահերթ համաժողովի միջոցառումները։ Այսօր տեղի է ունենում ընտրական ցուցակի ձևավորման փակ գաղտնի վարկանիշային քվեարկության առաջին փուլը, որում քվեարկելու իրավունք ունեն համաժողովի պատվիրակները, նրանց թիվը 1057 է, առաջադրված է 274 թեկնածու, ձևավորված է ընտրական հաշվիչ հանձնաժողով, համաձայն կուսակցության կանոնադրության, հաշվիչ հանձնաժողովի նախագահն է Հակոբ Արշակյանը։ Առաջին փուլի արդյունքների ամփոփումից հետո տեղի կունենա երկրորդ փուլը, որին մասնակցելու հնարավորություն կունենան առաջի փուլի արդյունքներով առաջին 50 հորիզոնականը զբաղեցրած թեկնածուները, որոնք նաև քարոզարշավի արդյունքում արդեն համաժողովի սահմանած կարգով և ընտրական օրենսգրքով սահմանված քվոտաներով, նկատի ունեմ նաև քվեարկության արդյունքներով հաշվի կառնվի նվազ ընդգրկված սեռի ներկայացուցիչների ընտրական օրենսգրքով սահմանված համամասնության պահպանումը և երկրորդ փուլի արդյունքներով տեղի կունենա նաև քվեարկության արդյունքներով վարչապետի թեկնածուի ընտրություն։ Ոնց որ թե այսքանը որպես և ապրիլին, ապրիլի սկզբին տեղի կունենա համաժողովի լիագումար նիստը, որտեղ արդեն բաց քվեարկությամբ կհաստատվի կուսակցության ամբողջական համամասնական ցուցակ և համաժողովում կընդունվի կուսակցության նախընտրական ծրագիրը 2026 թվականի հերթական ընտրությունների։ Խնդրեմ, հարցեր, խնդրում եմ մի հարց և առավելագույնը կես ժամում տեղավորում ենք, որ ձեզ էլ հետաքրքիր լինի, լսարանին էլ։ Սկսենք, Մերի Խաչիկյան, Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, այսօր առաջին անգամ քվեարկության արդյունքում ձևավորվում է առաջիկա խորհրդարանական ընտրությունների ցուցակը։ Ընդդիմադիրները հիմա տարբեր հայտարարություններով ասում են, որ այս քայլով մոլորեցնում եք, կողմնորոշում եք մարդկանց, նաև ժողովրդավարության ձևական իմիտացիա եք ստեղծում։ Ինչպես կարձագանքեք այդ հայտարարություններին, և ես պետք է խնդրեմ մեկ մի փոքր պարզաբանում, ԱՄՆ փոխնախագահի այցի ժամանակ, երբ որ հայտարարվեց քաղաքացիական միջուկային համագործակցության 1, 2, 3 համաձայնագրի շուրջ բանակցությունների ավարտի մասին, նշվեց մինչև 5 միլիարդ դոլար սկզբնական ամերիկյան արտահանման մասին, գումարած 4 միլիարդ դոլար լրացուցիչ այդ աջակցությունը վառելիքի և սպասարկման պայմանագրերի միջոցով։ Չնայած Միացյալ Նահանգների նախագահը պարզաբանում այս մասով տվեց, սակայն ընդդիմադիրները շարունակում են քննադատությունները, հայտարարում են, որ սա 9 միլիարդ դոլարի պարտք է Հայաստանի համար, 12,000 դոլարի պարտք ամեն ընտանիքի մասով։ Խնդրում եմ այս հարցի շուրջ ձեր պարզաբանումը նաև։ Քվեարկության արդյունքներով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հենց առաջին կանոնադրության մեջ սահմանվել է, որ հերթական խորհրդարանական ընտրություններում կուսակցության համամասնական ցուցակը ձևավորվում է համաժողովի կողմից։ Եվ մենք նման քվեարկություն, մենք առաջին անգամ որպես քաղաքական ուժ խորհրդարանական ընտրություններին մասնակցել ենք 2017 թվականին։ Եվ 2017 թվականին հերթական ընտրություն է եղել, և մեր համամասնական ցուցակը ձևավորվել է նույն կերպ փակ գաղտնի վարկանիշային քվեարկությամբ։ Քվեարկությունը եղել է Սայաթ Նովա 6 հասցեում գտնվող մեր գրասենյակում։ Այն ժամանակ իհարկե լրատվամիջոցների առանձնապես մեծ ուշադրությունը դա բնականաբար չի գրավել։ Դրանից հետո տեղի ունեցել 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները, որը եղել է արտահերթ։ Մեր կանոնադրությամբ արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ համամասնական ցուցակը ձևավորում է վարչությունը։ Ինչու՞։ Որովհետև արտահերթի ժամանակ պրոցեսները ավելի արագ են տեղի ունենում եւ ժամանակի խնդիր կա։ Հաջորդ ընտրությունը եղել է 2021 թվականին, որը էլի եղել է արտահերթ։ Եւ էլի համամասնական ցուցակը ձևավորել է կանոնադրության համաձայն վարչությունը 2026 թվականին տեղի ունենալու հերթական ընտրություններ, եւ ինչպես 2017 թվականին, այս դեպքում էլ մենք իրականացնում ենք փակ գաղտնի վարկանիշային քվեարկության արդյունքում։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների փոխնախագահի այցին եւ նրա արած հայտարարություններին, տեսեք, խոսքը նախ Firebird ծրագրի շրջանակներում, միայն այդ մի ծրագրի շրջանակներում, եկեք պատկերացնենք, ուրիշ ոչ մի բան չկա։ Այդ ծրագրի շրջանակներում հենց իրենք ներդրողները իրենց ներկայացման ժամանակ ասել են, որ ներդրումների ծավալը լինելու է 4 միլիարդ, մինչև 4 միլիարդ դոլար։ Այսինքն խոսքը արհեստական բանականության կենտրոնի մասին է, որը շատ մեծ ծավալ ունի եւ շատ հեռանկարային ներդրում է։ Դրանից դուրս մենք ունենք համատեղ ներդրումներ Միացյալ Նահանգների հետ TRIP նախագծի շրջանակներում, որը շատ կոնկրետ է։ Սահմանային կառավարման հարցերում եւ իհարկե նաեւ միջուկային էներգիայի ոլորտում հնարավոր համագործակցության եւ բնականաբար բոլոր այդ դեպքերում խոսքը ներդրումների մասին է, թե այդ ներդրումներից որը կլինի մասնավոր, որը կլինի պետական, դա արդեն հետագա քննարկումների հարց է։ Կոնկրետ Firebird-ի դեպքում իհարկե դա մասնավոր է, Հայաստանի Հանրապետությունը որևէ մասնակցություն չի ունենալու։ TRIP-ի դեպքում Հայաստանի Հանրապետությունը ունենալու է մասնակցություն, ինչպես հունվարի 14-ի փաստաթղթի մեջ ընդգծված է Հայաստանի մասնակցության ձևերը, մյուս նախագծերում էլ կապրենք, կտեսնենք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք Աբու Դաբիում Զայեդ մրցանակ ստացաք։ Տեղեկություններ կան նաև այդ կազմակերպության կայքում, որ մրցանակ ստացողները ընդհանուր նաև 1 միլիոն ամերիկյան դոլարի մրցանակային ֆոնդ ունեն։ Արդյոք դուք ստացել եք այդ գումարը, թե ոչ։ Եվ քանի որ սա այո ոչի հարց էր, մեկ այլ հարց էր, Սամվել Կարապետյանի թիմը արդեն ձևավորեց կուսակցություն, հայտարարեցին, որ Սամվել Կարապետյանն է լինելու վարչապետի թեկնածու, նրանք պատրաստվում են սահմանադրական փոփոխություններ անել ընտրություններից հետո, եթե մեծամասնություն ունենան, եւ այնպես դարձնել սահմանադրությունը, որ պարոն Կարապետյանը կարողանա լինել վարչապետ։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, որովհետեւ իրենք կարծում են, որ Հայաստանին կուշտ վարչապետ է պետք։ Զայեդ մրցանակը, այո, ունի 1 միլիոն դոլար մրցանակային հիմնադրամ, բայց քանի որ գիտեք, որ կիսել ենք, այսինքն Ադրբեջանի նախագահի հետ կիսել ենք, ենթադրվում է, որ մենք, այսինքն 500,000, 500,000 դոլարի մասին կլինի խոսքը։ Ընթացք կա, բայց դեռ գումարը չի փոխանցված, բայց վստահ եմ կփոխանցվի, եւ ես մտածում եմ բնականաբար այդ գումարը ինչ հանրային կամ կարիքի եւ ինչ նպատակի է պետք ուղղել, մտածում եմ, երբ որ կլինի կոնկրետ որոշում, երևի առիթ կլինի, կհայտնենք։ Ինչ վերաբերում է կուսակցության հիմնադրմանը, իհարկե Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ քաղաքացիները կարող են հիմնադրել կուսակցություններ։ Ինչ վերաբերվում է վարչապետի թեկնածուին, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ երկրորդ երկրի քաղաքացիություն, տվյալ դեպքում երրորդ նաև երկրի քաղաքացիություն ունեցող անձը չի կարող լինել ոչ պատգամավորի, ոչ վարչապետի թեկնածու։ Հետևաբար այն ինչ որ դուք ասում եք, դա պարզապես ոչ դե յուրե, ոչ դե ֆակտո գոյություն չունի, եւ հետևաբար գոյություն չունեցող բանը ես անկեղծ ասած հարկ չեմ համարում մեկնաբանել։ Խաչատրյան, Նյուզ AM։ Պարոն Փաշինյան, գործընկերոջս հարցի պարզապես մի թեթև հստակեցում, հետո հիմնական հարցը։ Երբ որ ներդրումների մասին խոսեցիք, հիմնականում խոսքը ատոմակայանի հետ կապված ներդրման մասին է։ Արդյոք մոդուլային ատոմակայանի հետ կապված Հայաստանը ունի որոշակի մոտեցում արդեն ում է վստահելու դա, որովհետև մենք լսեցինք այս օրերին, որ ռուսական կողմը նաև հայտնում է, որ այլընտրանք չկա իրենց առաջարկածին, քանի որ Միացյալ Նահանգների օրինակ առաջարկածը փորձարկված չի և դա բավականին, ինչպես փորձագետներն են նշում, վտանգավոր է Հայաստանի համար։ Այս առումով կա հստակեցում և օրերս Իրանի դեսպանը հայտարարեց, որ Թեհրանում ձեր այցի ընթացքում, որը առաջիկայում է նախատեսված, ստորագրվելու է ռազմավարական համագործակցության փաստաթուղթ, նախ ժամկետներ կան երբ եք գնալու Թեհրան և արդյոք նախատեսված է նման փաստաթղթի ստորագրում։ Մենք Հայաստանի համար և ընդհանրապես վտանգավոր որևէ նախագծի մեջ բնականաբար ներդրում չենք անի, ինչ վերաբերում է և բայց մյուս կողմից մենք կողմ ենք, որ տեխնոլոգիական հարցերում ունենանք հնարավորություն, հասանելիություն ժամանակակից տեխնոլոգիաներին և ի միջի այլոց։ 1, 2, 3 համաձայնագիրը, գիտեք ինչի մասին է, 1, 2, 3 համաձայնագիրը նրա մասին է, որ Հայաստանը կունենա հնարավորություն ամբողջական տեղեկատվություն ստանալ, այդ թվում մոդուլյար ռեակտորների այն տեխնոլոգիաների վերաբերյալ, որ Միացյալ Նահանգները ունի, որովհետև ես ուզում եմ ընդգծել, բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս համաձայնագրի մաս չկազմող պետությունների համար այդ տեխնոլոգիաները գաղտնի են, այսինքն որևէ մեկը չգիտի, եթե այս համաձայնագրի մաս չի, մոդուլային ռեակտորները Միացյալ Նահանգներում հասունության ինչ մակարդակի են հասել։ Եվ այստեղից է այն տեղեկատվությունը, որ կարելի էր ունենալ առանց այս համաձայնագրի, մենք ունենք։ Բայց քանի որ այդ ունեցած տեղեկատվության հիման վրա մեր հետաքրքրությունը մեծացել էր և Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերություններն էլ զարգանում են, հենց դրա համար ենք 1, 2, 3 համաձայնագիրը ստորագրել, որպեսզի Միացյալ Նահանգները մեզ համար բացահայտեն տեխնոլոգիայի մյուս նրբությունները, որպեսզի մենք ամբողջական գնահատելու հնարավորություն ունենանք, բայց ինչպես առիթ ունեցել եմ ասելու, մենք այս թեման քննարկել ենք նաև Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ։ Այնտեղ էլ կա տեխնոլոգիա, բայց այնտեղի տեխնոլոգիայի առանձնահատկություններն է, որ դա ջրի վրա է, որովհետև դա սուզանավի ռեակտորը ադապտացված տարբերակ է, եթե չեմ սխալվում, Չուկոտկայում է այդ։ Եվ մենք նաև Ռուսաստանի մեր գործընկերներին խնդրել ենք, որպեսզի նրանք մեր փորձագիտական պատվիրակության այց կազմակերպեն, որպեսզի մենք հնարավորություն ունենանք, հասանելիություն ունենալ այդ տեխնոլոգիային նույնպես, բայց Ռուսաստանում ցամաքի վրա չկա։ Չինաստանում կա բավականին մեծ առաջընթաց այդ ուղղությամբ, Կորեայում կա մեծ առաջընթաց, այսինքն հենց համաձայնագիրը ստորագրվել է նրա համար, որպեսզի մենք ավելի խորացված հաջորդ շերտի անհրաժեշտ տեղեկատվությունը ստանանք և մենք գնում ենք առաջ այդ ճանապարհով, բայց ոչ միայն Միացյալ Նահանգների հետ, բոլոր այն գործընկերների հետ, որ այդ տեխնոլոգիան ունեն, բայց ինչու ենք մենք հետաքրքրություն ցուցաբերել այդ տեխնոլոգիաների նկատմամբ, որովհետև փորձագետները, դուք խոսեցիք վտանգի մասին, փորձագետները, որոնք մեր խնդրանքով, այդ թվում պետական մարմինների ներկայացուցիչները կառավարությանը զեկուցել են և ինձ զեկուցել են, որ այս պահին առկա տեղեկատվության համաձայն մոդուլյար ռեակտորների առանձնահատկություններից մեկը, որ մեզ կարող է հետաքրքրել, հետևյալն է, որ եթե մոդուլյար ռեակտորում տեղի է ի հայտ է գալիս վթարային իրավիճակ, դա համարվում է լոկալ իրադարձություն։ Ինչ է նշանակում լոկալ իրադարձություն։ Դա նշանակում է, որ եթե վթար է տեղի ունեցել և 1 կիլոմետր հեռավորության վրա կա բնակավայր, այդ բնակավայրը էվակուացնելու անհրաժեշտություն չկա։ Այսինքն սա տեխնիկական պարամետրերն են։ Հիմա 1, 2, 3-ի ստորագրումից, վավերացումից հետո մենք ավելի մանրամասն հասանելիություն կունենանք այս տեղեկատվությանը, հասանելիություն կունենանք, թե որտեղ ինչ է կառուցվում, լիցենզավորված է, լիցենզավորված չէ, որից հետո կկայացնենք որոշումներ։ Ինչի մասին էր մյուս հարցը, կներեք։ Թեհրան այցի վերաբերյալ, այո, մենք քննարկումներ ունենք եւ բանակցում ենք հնարավոր համաձայնագիրը, եւ երբ որ համաձայնագրի շուրջ բանակցությունները հաջողությամբ կավարտվեն, բնականաբար դրանից հետո պետք է ստորագրվի։ Կոնկրետ ժամկետներ չկան առաջիկայում։ Գարնանը, աշնանը, գուցե, չգիտեմ։ Լրատվական Էմμα Միքայելյան։ Պարոն Փաշինյան, 2012 թվականից սկսած «Ժողովուրդ» օրաթերթը պարբերաբար հրապարակում է բոլոր իշխանության օրոք, իշխանությունների օրոք չծառայած պաշտոնյաների անվանացանկերը, եւ վերջերս քրեական վարույթ հարուցեց Քննչական կոմիտեն Նարեկ Կարապետյանին չծառայելու հանգամանքները պարզելու վերաբերյալ։ Գովելի է, որ իշխանությունը բոլորին այսպես ծառայելը խրախուսում է, որ պետք է բոլորը ծառայեն, եւ վերջերս էլ Ազգային ժողովը զինվորական ծառայության մասին օրենքում փոփոխություններ մտցրեց, որը եւս հասարակության շրջանում դրական գնահատական ստացավ։ Այս կոնտեքստում ուզում եմ ձեզ հարցնել, օրինակ, ձեր վարչության 15 անձանցից ովքեր չեն ծառայել, չեն ծառայել, օրինակ, փոխնախարար Լենա Նանուշյանի երկու որդիները, իրենք ազատվել են զինվորական ծառայությունից վերջին 7 տարիների ընթացքում, օրինակ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի երկու որդիները չեն ծառայել։ Օրինակ, հնարավոր է այնպիսի մի օրենք մտցվի, որ ովքեր չեն ծառայել, գան, այսպես ասած, պատասխանատվության ենթարկվեն, կամ էլ վերջերս ընդունված օրենքի շրջանակներում տան իրենց պարտքը օրենքին։ Գիտեք, նախ պետք է պարզվի, դա օրինական հիմքով է տեղի ունեցել, թե ոչ օրինական։ Որտեւ եթե մարդը ունի ծառայության հետ համատեղելի, ասենք, հիվանդություն կամ օրենսդրական կարգավորում է, օրինակ, գիտեք, երկար ժամանակ կարգավորում ա եղել, գիտությունների թեկնածուները չեն ծառայել։ Այդ մարդկանց վրա այդ օրենքը տարա կամ ուրիշ կարգավորումներ, այսինքն առողջության հետ չի խնդիրը, այլ բանի հետ է խնդիրը։ Մենք ընդհակառակը հիմա նաև վերանայում ենք, մի փուլ վերանայել ենք եւ վերանայում ենք այն հիվանդությունների ցանկը, որոնք անհամատեղելի են ծառայության հետ, եւ շարունակում ենք այդ պրոցեսը։ Ավելին ասեմ, երբ վերջերս այցելել էի զինվորի տուն, զինվորի տան շահառուներից նախկինում սպա, ով հիմա հաշմանդամություն ունի, ինքը ասում էր, որ ես կարծում եմ, որ ես կարող եմ ծառայել բանակում։ Ես էլ ասում էի, որ այո, ես էլ եմ համաձայն, որ կարող եք ծառայել բանակում, եւ մենք համընկավ ուղղակի 2 օր դրանից առաջ Պաշտպանության նախարարությունում քննարկում էինք, որովհետեւ հիմա տեխնոլոգիաները այնքան են փոխվում, որ նույնիսկ հաշմանդամություն ունեցող մարդը կարող է զինվորական ծառայություն անել։ Օրինակ, կարող է արդյոք լինել անօդաչու թռչող սարքի օպերատոր, կարող է լինել, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Նկատի ունեմ, մենք այդ ուղղությամբ գնում ենք եւ ինչքան հնարավոր է օրենսդրություն լավարկելու ենք, ինչքան հնարավոր է կոռուպցիոն դեպքեր բացահայտելու ենք եւ ինչքան հնարավոր է կարգավորելու ենք այնպես, որ կոռուպցիոն հետագա հնարավորությունները բացառենք։ Հիմա դուք տարբեր անուններ եք տալիս եւ էլի եմ ասում, ցանկացած դեպք, որը տեղի է ունեցել ապօրինի ժամկետային զինվորական ծառայությունից ազատվելը, ինքը մի օր միտեղ դուրս է, ինչպես ասում, գցելու եւ հայտնվելու է ուշադրության կենտրոնում։ Եւ ավելին ասեմ, մենք հիմա կարգավորումներ ենք անում, որ այդ բաները, այդ տարբերակները կբացառվեն։ Հիմա Արմետ մենք հիմա կարգավորումներ ենք անում, որ երբ որ արվում է մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա, MRT-ն էի բանում, վերծանում։ Այդ արդյունքները իրական ժամանակում պետք է ներբեռնվեն, որ հետո հետին թվով, որտեվ ընդհուպ տենց դեպքեր են բացահայտվում, որ տենց շրջիկ բան կա, դիսկեր կան, տենց հասկանում եք, գոնե առնվազն այդպիսի լուրեր կան։ Հիմա ես չգիտեմ դրա հետ կապված քրեական գործ կա թե չկա, բայց տենց ինֆորմացիաներ կան։ Այնպես որ դա մեր ուշադրության կենտրոնում է, եւ եթե էլի եմ ասում, ինչ որ մի բան սխալ ա եղել, դա չի նշանակում, որ այդ սխալը պետքա չուղղվի, ընդհակառակ, այդ սխալը պետքա ուղղվի։ Այսինքն կանչելու եք պատասխան։ Ում։ Օրինակ, առողջական խնդիրների պատճառով չծառայել։ Առողջական խնդիրների պատճառով չծառայածներին ո՞նց կարանք մենք կանչենք պատասխանատվության։ Մենք կարող ենք կանչել հա՞։ Ցանկը փոխում ենք, որ նոր նրանք, ովքեր զորակոչային տարիքի են, ասենք, կարող է այնպես էլ լինի, որ 20 տարեկանում ստացել է տարկետում X հիվանդությամբ, բայց 25 տարեկանում էլ չստանա, որովհետև ցանկը փոխվել է։ Բայց եթե այդ մարդը այդ հիվանդությունն ունի և դա այդ ցանկում ընդգրկված ա եղել, մենք ի՞նչ կարող ենք անել։ Տեսեք, օրինակ, եթե Պարոն Փաշինյան, գործադիրում հերթական նախագիծն է մշակվում աշխատանքի արտադրության դեմ պայքարի, դուք նախորդ շաբաթ, եթե չեմ սխալվում, ինչ-որ մանրամասներ հայտնեց։ Պարոն Փաշինյան, սա իշխանությունները, տեսնում ենք, մի կողմից նախագծերի հայտարարությունների միջոցով պայքարում են արտադրության հոսքի դեմ, բայց սրան զուգահեռ շատ հաճախ նաև ականատես ենք լինում, որ հենց իշխանության տարբեր ներկայացուցիչներն են դառնում այս արտադրության հոսքի գեներացնող անգամ ազգային ժողովի ամբիոնից, տարբեր հարթակներից։ Հիմա ուզում եմ իմանալ, այս նախագիծը, արդյոք նախագծով պատասխանատվության ենթարկվելու են իշխանության ներկայացուցիչները, ովքեր այս օրենքը կխախտեն, կամ գուցե հետադարձ ուժ ունենա, օրինակ, ականջ կտրող, լեզու կտրող այդ կոչ անող, հա, պատգամավորներին ևս ենթարկվեն այս օրենքին։ Ինչի եմ հարցնում, որովհետև այսպես ամենափոքր օրինակը հենց ՔՊ-ի էթիկայի կանոնագիրն ընդունվեց, բայց ընդամենը երկու շաբաթ հետո խախտվեց հենց նույն իշխանության ներկայացուցիչների կողմից, խոսքը Տավրոս Սափրյանի մասին է, հենց եկեղեցու բակում հայհոյանքներ է հնչեցրած ձեր կողմից ընդունված էթիկայի կանոնագիրը։ Գիտեք, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ներքաղաքական կյանքում և հանրային կյանքում առողջացում տեղի ունենա։ Հիմա գաղտնիք չի, ես էլ ինձ եղել ա այդ թվում էմոցիաների տակ, թույլ եմ տվել արտահայտություններ, որոնցով չեմ հպարտանում և որոնց համար նաև ներողություն եմ խնդրել։ Բայց հիմա ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, հա, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իմ դեմ վարույթ ա հարուցել և իմ դեմ վերջը որոշում ա կայացրել, որ ես մեղավոր եմ։ Ես էլ կարող էի ավելի շուտ ներողություն խնդրեմ, բայց ես զուտ ինստիտուցիոնալ առումով սպասել եմ, որպեսզի տեսնեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինչ եզրակացություն ա տալիս և առաջնորդվել եմ այդ եզրակացության տրամաբանությամբ։ Մեր խնդիրը այն չի, որ վիրավորենք, հետո էմոցիայի տակ, հետո բան անենք, սառենք, ամաչենք, ներողություն խնդրենք։ Մեր խնդիրն է նա, որ ընդհանրապես ներքաղաքական կյանքում բան անենք հնարավորինս։ Գիտեք ինչ, սրությունը երբեք ժողովրդավարական հասարակություններում քննարկումների սրությունը չի նվազելու և նվազեցնելու խնդիր դնելը սխալ է։ Բայց այնուամենայնիվ հարգալից մթնոլորտում դա անելը կարևոր է և որևէ օրենք չի կարող վերաբերվել միայն ընդդիմությանը, իհարկե կան օրենքներ, որ վերաբերում են միայն իշխանությանը, կոռուպցիայի կանխարգելման և այլնի և այլնի, և մենք պետք է ընդհանուր առմամբ, մանավանդ հիմա առաջիկայում էլ ընտրություններ են, ես ընդհանրապես կարծում եմ նաև ընդդիմության դաշտի մեր գործընկերները պետք է համոզվեն, համոզված լինեն կամ համոզված լինեին, որ եթե անցում կատարվի այդ բառապաշարի, որևէ բառապաշարի, մենք բառապաշարից չենք խեղճանա, բայց մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ պետք է այնուամենայնիվ երկրի զարգացման փուլերին համընթաց և նախորդիվ էլ ինչ որ եղել է, եղել է, էլ եմ ասում, ներողություն եմ խնդրել, հիմա էլ եմ խնդրում, բայց հույս ունեմ ապագայում ներողություն խնդրելու առիթ չի լինի և դրա համար էլ, թե չէ տենց էլ լինի անընդհատ ուրիշները ներողություն էլ չեն խնդրում, բայց հարցը դա չի։ Հարցն այն է, որ պետք է առողջացնել միջավայրը և մթնոլորտը։ Որովհետև գիտեք ինչ, իրականում աղմուկի մեջ և այդ ամեն ինչի մեջ բովանդակությունը կորում է։ Երբեմն անհասկանալի է, ով ինչ է ասում, ինչի համար է ասում, որտեղից սկսվեց, ինչի մասին էր։ Բայց մեզ պետք է անընդհատ ավելի շատ բովանդակության վրա կենտրոնանալ, որպեսզի նախ դիմացինի ասածը հասկանալ, դիմացինը ինչ է ասում։ Երկրորդն էլ սեփական ասածը դիմացինին հասկանալի դարձնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կրկին գալով ընտրությունների թեմային, Ցանկանայի լսել ձեր արձագանքը ռուս բարձրաստիճան չինովնիկ Կոնստանտին Զատուլինի այն հայտարարությանը, թե այն ժամանակ Բաքվի կողմից Սերժ Սարգսյանին խոստացված 5 միլիարդ դոլարը վերցրել եք դուք և ընթացս իրականացնում եք նաև Թուրքիայի և Ադրբեջանի պահանջները։ Ըստ այդմ էլ առաջիկա խորհրդարանական ընտրություններին հանդիսանում եք հենց Բաքվի և Անկարայի այսպես կոչված սրտի թեկնածու։ Նա նաև հավելել է, նշել է, ձեզ համեմատել է Մավրի հետ, նշելով նաև, որ Մավրը անում է իր գործը և Մավրը հեռանալու մտադրություն չունի։ Վստահ եմ, գիտեք, որ սա առաջին դեպքը չի, երբ ռուս տարբեր կալիբրի չինովնիկներ նման հայտարարություններով են հանդես գալիս Հայաստանի գործող իշխանության կամ հայ ժողովրդի հասցեին, և ըստ այդմ կցանկանայի լսել ձեր արձագանքը նախ Զատուլինի հայտարարության վերաբերյալ և դրան զուգահեռ նաև, եթե այդուհանդերձ վերցրել եք այդ գումարը, ապա որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար խնդրում եմ հաշվետու լինել, թե ինչի վրա եք պատրաստում ծախսել այդ գումարը։ Այս այն դեպքը չի, էլի, որ ասում են, այս 5 միլիարդը բան չի, նկատի ունեմ, դա լուսանկար չի, 5 միլիարդ, այս 5 միլիարդը ոնց որ նման է մյուս 5 միլիարդին։ Հիմա ասենք, օրինակ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն, ասենք, 5 միլիարդից ավել է, կամ ինչ որ մի ժամանակում 5 միլիարդով ավելացել է։ Այդ 5 միլիարդը ում ա նման։ Էլ չեմ ասում տենց տարբեր միլիարդներ։ Երկրորդ, այստեղ մի հատ նրբություն կա, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Ընդհանրապես այդ թուրք, Ադրբեջան և համատեքստում շատ կարևոր է, որ այնուամենայնիվ ցավոք սրտի Ռուսաստանում կան որոշակի շրջանակներ, որոնք առաջնորդվում են հետևյալ տրամաբանությամբ, որ Թուրքիայի և Ադրբեջանի հետ Հայաստանի խաղաղությունը ձեռնտու չի իրենց, որովհետև այդ դեպքում Հայաստանը կդառնա լիարժեք անկախ պետություն։ Իսկ եթե թշնամանք կա և հակամարտություն կա Ադրբեջանի և Թուրքիայի հետ, Հայաստանը ստիպված կլինի ավելի ու ավելի մեծ, ավելի ավելի ամուր գրկել Ռուսաստանին։ Եվ հիմա տեսեք, օրինակ, ես շատ մտածում եմ այդ մասին, որ անընդհատ մեր ընդդիմության ներկայացուցիչներն էլ ասում են, բան, փորձում են ինձ և մեզ մեղադրել Թուրքիայի և պրո-թուրքականության և պրո-ադրբեջանականության մեջ, կարծեմ ամանորյա ուղերձում էլ ես այդ թեմային անդրադարձա։ Տեսեք, ինչի մասին է խոսքը։ Մենք այս տարածաշրջանում ենք ապրում և մենք ունենք 4 հարևան երկիր։ Այդ 4 հարևան երկրի ով է արդյունավետ ղեկավարը, ով որ ուզում է այդ 4 հարևան երկրի հետ ունենալ լավ հարաբերություններ և խաղաղություն, թե նա, ով ուզում է այդ 4 հարևան երկրի հետ անընդհատ հրահրի հակամարտություններ։ Եվ որ երկիրն է ավելի անկախ, ինքնիշխան, զարգացած, նա, ով հարևանների հետ ունի բնականոն հարաբերություններ, թե ով հարևանների հետ ներքաշված է կոնֆլիկտների մեջ։ Ես ուրախությամբ եմ արձանագրում, որ իմ ասած գաղափարը Ռուսաստանում, այն որ Հայաստանին պետք է անընդհատ բան անել, սադրել Հայաստանին Ադրբեջանին, Հայաստանին Թուրքիային, Հայաստանին Վրաստանին, Հայաստանին Իրանին, սադրել ինչ որ հակադրություններ, որպեսզի կախվածությունը կամ մեծանա, կամ ի հայտ գա Ռուսաստանից, ես ուրախ եմ, որ այդ տեսակետը շատերը չեն կիսում Ռուսաստանում։ Համենայն դեպս վստահ եմ, որ իմ գործընկերը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը այդ տեսակետը չի կիսում, և գիտեմ նաև, որ Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավար Միխայել Միշուստինը և Ռուսաստանի կառավարության բազմաթիվ բարձրաստիճան ներկայացուցիչներ, ովքեր համոզված եմ մեծամասնություն են կազմում Ռուսաստանի վերնախավում, չեն կիսում այս տեսակետը և համարում են, որ խաղաղությունը օգտակար է և Հայաստանին, և Ռուսաստանին, և ընդհանրապես տարածաշրջանի երկրներին։ Տեսեք, այսօր ինչ են ասում, ինչ թեզեր կան, ասում են, մենք կողմ ենք խաղաղությանը, բայց կողմ չենք 29743 քառակուսի կիլոմետրին։ Սա աբսուրդ հայտարարություն է, որովհետև եթե կողմ չես 29743 քառակուսի կիլոմետրին, դա նշանակում է, որ հետաձգված թե անմիջապես թե վաղը պատերազմ ես հայտարարում։ Միանշանակ եւ աներևայ։ Երկու կարծիք չի կարող լինել։ Եվ էս է պատճառը, ես այդ հարցերին իմ ամանորյա ուղերձում անդրադարձա։ Եվ ես ասացի, ընդ որում, ես էլի եմ ասում, ինչ որ ես հիմա ասում եմ, ես սա չէի ասում 4 տարի առաջ, որովհետև 4 տարի առաջ, 4, 5, 6 տարի առաջ ես առիթ ունեցել եմ ասելու, չէ, որ կարծում եմ, որ Հայաստանում ընդհանրապես կուսակցություն չի եղել։ Եղել է մի կուսակցություն իր մասնաճյուղերով, Հայ Հեղափոխական Դաշնակցություն, գից, չէ, ՀՀШ գից Հայ Հեղափոխական Դաշնակցություն, ԲՀԿ գից Հայ Հեղափոխական Դաշնակցություն եւ ՔՊ գից Հայ Հեղափոխական Դաշնակցություն։ Ես օրինակ ինչ որ հիմա ասում եմ, եթե մեկը 2018 կամ 17 թվին ասեր, ես էլ նույն կերպ կհարձակվեի այդ մարդու վրա, բայց այդ եմ ասում, իրական Հայաստանի գաղափարախոսությունը այդ թվում նրա մասին է, որ մենք պետք է հասկանանք ինչ, աշխարհը հասկանանք, որովհետև խնդիրն այն է, որ 1830-ական թվականներից մինչև 2023 թվականի հոկտեմբերը կամ մինչև 22 թվականի հոկտեմբերը մենք բոլորս Հայաստանը, աշխարհը տեսել է Զատուլինի աչքերով։ Հիմա տարբերությունն այն է, որ մենք որոշել ենք, այդ նրանից չի, որ շատ խելոք ենք, այդ նրանից է, որ կներեք, ոնց ասեմ, որ կոպիտ չէ, ինչի, քթներս առել է, բոլորիս, ձերել միասին, իմ առաջնորդությամբ, այո, բայց ձերել միասին, բայց է շատ կարևոր է, է շատ կարևոր նրբություն է։ Հիմա ինչն է պրոբլեմ, որովհետև Զատուլինը եւ իր տեսակետները կիսող ռուսաստանցիները եւ հայաստանյան ընդդիմության ներկայացուցիչները, ընդ որում ասեմ ձեզ, այս ընտրությունները այդ կոնտեքստն է ունենալու։ Քաղաքական ուժեր, ովքեր աշխարհը տեսնում են Հայաստանի Հանրապետության աչքերով, տենց ում ասենք Հայաստանի Հանրապետության, որ անձնավոր ենք էլի, որ կյանքը աշխարհը տեսնում են Հայաստանի Հանրապետության աչքերով, եւ ուժեր, ովքեր աշխարհը տեսնում են Զատուլինի աչքերով։ Եվ ընտրությունը հետեւյալն է. Հայաստանի քաղաքացիները 2026 թվականին պետք է մի ընտրություն կատարեն, ում տեսածին են իրենք վստահում, իրենք իրենց աչքերին են վստահում, թե Զատուլինի աչքերին են վստահում։ Իրենք համաձայն են, որ մենք էլի մտնենք այն պատմության մեջ, այն պատմության ցիկլի մեջ, որը սկսվել է 1800, ոչ թե 1800-ականներին, հեսա կարող եմ ասել մոտավորապես երբ։ 1850-ականներին եւ ավարտվել 2023-ին, 22-23-ին, այդ ընթացքում ինչ ա եղել։ Մենք հասկանում ենք այն ինչ որ, այն որոշումները, որոնք մենք կայացրել ենք, այն որոշումները, որոնք ես կայացրել եմ, այդ որոշումները մի բանի մասին են։ Ես էլի ուզում եմ ուրախությամբ եւ հպարտությամբ դա եւ դառնությամբ դա նշեմ, որովհետեւ այս ամեն ինչը շատ ողբերգական իրադարձությունների արդյունքում ա տեղի ունեցել։ 2024 թվականի ապրիլին մենք այդ պատմական ցիկլից դուրս ենք եկել։ Մենք դուրս ենք եկել պատմության զոհասեղանին դրված ազգի եւ պետության կարգավիճակին։ Եւ ոտք ենք դրել ազատ, ինքնիշխան, զարգացող, խաղաղ պետության ճանապարհին։ Եվ այդ ճանապարհը անցել ենք եւ ասեմ ձեզ, անցնում ենք եւ անցնում ենք սպասվածից շատ ավելի մեծ արագությամբ եւ արդյունավետությամբ։ Հիմա այս ընտրությունը ինչի մասին է լինելու 2026 թվականի Հունիսի 7-ի ընտրությունը։ Ընտրությունը լինելու է, մտնում ենք 1856-ից, 53, 56-ից, 2022, 23-ի ուղեծիր, թե շարունակում ենք խաղաղության, ինքնիշխանության, անկախության, պետականության, բարեկեցության, զարգացման, ապաշրջափակման եւ ի վերջո երջանկության ուղեկիցը։ Ուրիշ բանի մասին չի այս ընտրությունը։ Բա ի՞նչ է տեղի ունենում ձեր կարծիքով, ինչի համար այս ամեն ինչը։ Հարց է տրվում, ասում է վարչապետի թեկնածու է առաջադրվել, ինչ կասեք։ Այդ ամեն ինչը Հայաստանի Հանրապետությունը ապալեգիտիմացնելու վերջին փորձն է։ Հայաստանի Հանրապետությունը հայտարարագրելու, որպես չպետություն հայտարարագրելու վերջին փորձն է։ Եւ գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ես գիտեմ ինչ է զգում եւ ինչ է մտածում մեր ժողովուրդը։ Եթե ես չիմանայի ինչ է զգում եւ մտածում մեր ժողովուրդը եւ ինչ է ուզում մեր ժողովուրդը, ես չէի կարող ա հայտնվել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում եւ բ այս ամեն ինչի միջով անցնելով շարունակել մնալ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում։ Եւ թույլ տվեք վստահություն հայտնել, որ իմ նշած բոլոր ուժերը իրար հետ առաջիկա խորհրդարանական ընտրություններում ստանալու են ջախջախիչ փոքրամասնություն։ Այս ընտրությունների արդյունքում տեսեք ինչա տեղի ունենալու։ Բոլոր նախկին իշխանությունները եւ բոլոր օլիգարխները վերջնականապես եւ անվերադարձ դուրս են շպրտվելու քաղաքական դաշտից։ 2026 թվից հետո դուք այլևս չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող օլիգարխ, չեք տեսնելու։ Եւ չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող, ասենք, նախկին նախագահ եւ այլն եւ այլն, չեք տեսնելու։ 2026 թվականի հունիսի 8-ին մենք բոլորս արթնանալու ենք նոր, նրանք ովքեր գիշերը քնելու են իհարկե։ Նրանք, մենք արթնանալու ենք մի Հայաստանում, ես 1850-ական թվականների մասին ասացի, բայց 2026 թվականի հունիսի 8-ին մենք արթնանալու ենք մի Հայաստանում, որը շարունակում է, որի պատմությունը միանում է այն պատմությանը, որը ընդհատվել է 374 թվին Պապ թագավորի սպանությամբ։ Այսինքն Հայաստանը եւ հայ ժողովուրդը վերադառնալու է իր օրգանիկ պետականակենտրոն պատմությանը եւ այդպիսով ապահովելու է սեփական պետության հարատևությունը։ Շնորհակալ եմ։ Հա։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, գործընկերս մեջ բերեց պարոն Զազունյանի խոսքից մի հատված, բայց կարևոր է նաև համատեքստը, թե որտեղ է հնչել այդ հայտարարությունը, ի դեպ Մոսկվայի հայկական եկեղեցում ատելյանում։ Եվ Զատուլինը չի եզրափակվել անդրադառնալով հունիսի 7-ի ընտրություններին, նաև նշել է, որ ամեն ոք իր տեղում պետք է ամեն ինչ անի, որպեսզի դուք չվերարտադրվեք հունիսի 7-ին, որովհետև ձեր պաշտոնավարման ամեն օրը հայտարարություն է հայ ժողովրդի և հայ-ռուսական հարաբերությունների առումով, և որ դուք վաճառում եք Հայաստանի շահը, և այլն։ Բայց գալով հանրային մթնոլորտի առողջացման թեմային և եկեղեցուն, ուզում եմ հարցնել, պարոն վարչապետ, բարենորոգման գործընթացը, որը նախաձեռնվել է, կարծեք, տաճարի պատերից ներս չի թափանցում, քանի որ Գարեգին Նուբարյան անհաղորդ է ձեր առաջարկին, ավելին գործընթացին միացած բարձրաստիճան հոգևորականները որակվում են որպես իրադավներ։ Ուզում եմ ճշտել, պարոն վարչապետ, Գարեգին Բ-ին հանգստի կոչվելու գործընթացը ձեր հաշվարկով երբ է տեղի ունենալու, ինչ ժամկետում, արդյոք մինչև հունիսի 7-ի ընտրություններ, սա երկարատև գործընթաց է։ Ձեր թույլտվությամբ այս համատեքստում մի հարց է։ Նախօրեին հրապարակվեց նամակ, որը ստորագրել են հայազգի հայտնի գործիչներ, մասնավորապես Նուբար Աֆեյանը, Վաչե Մանուկյանը, Էնթոնի Պարսամյանը։ Նամակում ակնհայտ դժգոհություն և առարկություն կա եկեղեցու շուրջ տեղի ունեցող գործընթացի վերաբերյալ, եկեղեցու ղեկավարության վրա հետևողական հարձակումները և դրա առաջնորդի հարկադրական հեռացման սպառնալիքները ուղղակի սպառնալիք են հանդիսանում աշխարհի բոլոր հայերի համար, ովքեր ապավինում են եկեղեցում հոգևոր սպասարկման համար, մասնավորապես ասված է նամակում։ Ես նախ ասեմ, Ակնհայտորեն, այո, նամակը ստորագրած հայազգի մեր բարեկամները իրազեկված չեն գործընթացի իրական նպատակի մասին։ Գիտեք, ինձ թվում է, դուք իրազեկված չեք գործընթացի իրական նպատակ, կներեք, որ տենց եմ ասում, դուք բոլորդ իրազեկված չեք, որովհետև ես կարծում եմ, որ գնալով ավելի ու ավելի է լրջանում այն տեղեկատվությունը, որ իրականում Հայաստանից դուրս եպիսկոպոսաց ժողով հրավիրելու և այս պրոցեսների խորքային նախաձեռնությունը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու կաթողիկոսությունը Հայաստանից դուրս հանելն է և որոշ ուժերի ձեռքում մարիոնետային կաթողիկոսության այդ բանը, այդ հանգամանքը ուժեղացնելը և որպես Հայաստանի դեմ գործիք օգտագործելը։ Ասեք, 374 թվի մասին որ խոսում էի, այդ ամեն ինչ իրականում կապ ունի։ Իմիջիայլոց ասեմ, կարող է մի քիչ բան թվա, տենց շատ խորհրդավոր և միստիկ թվա, բայց այս պատմությունը, հարգելի գործընկերներ, դա ոչ 2 տարվա, ոչ 10 տարվա, ոչ 20 տարվա, ոչ ու նույնիսկ 50 տարվա պատմություն չէ։ Սա մի պատմություն է, որ ունի մի քանի հանգրվաններ, այդ հանգրվաններից մեկը 374 թվականն է, այդ հանգրվաններից մեկը 1878 թվականն է, Սան Ստեֆանոյի պայմանագրի Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ կետը, Բերլինի կոնֆերանսի 61-րդ կետը եւ այլն։ Այսինքն, ստեղ մենք իրականում պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ մենք այսօր, արդեն այսօր 2026 թվականի փետրվարի 13-ին Տյառն ընդառաջի օրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքը փոխել ենք։ Եվ այն ինչ որ տեղի ա ունենում, հետ փոխելու մասին է խոսքը։ Հիմա դուք երբ որ գնաք, ասենք օրինակ Առաքել Դավրիժեցու պատմությունը կարդաք, կտեսնեք, թե ոնց էին այնտեղ կաթողիկոսական աթոռները գողանում, ստեղից տանում այնտեղ, այնտեղից տանում այնտեղ, ստեղից էս մեկը ծախում էր այն մեկին, այն մեկը ծախում էր այն մեկին։ Եվ ես ասում եմ, ուզում եմ զգուշացնել նաև Սփյուռքի որոշ ներկայացուցիչների, որ այս դավադիր պլանում ներգրավելը արդեն լրջորեն խաթարում է, լրջորեն խաթարում է Հայաստանի պետական անվտանգությունը եւ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում դիտորդի նման հետևել։ Հակազդեցություն է լինելու եւ շատ կոշտ հակազդեցություն է լինելու եւ ասենք բարերարների, այս վերջերս բան է գնում, հա, բարերարների դիմակի ներքո թաքնված բաները, Էջմիածնի գանձերի հետևից ընկածները, կներեք, էթիկայի կանոնների սահմաններում ասեմ, որ Էջմիածնի գանձերի վրա աչք դրածների հայացքը ուղղելու ենք բոլորովին ուրիշ կողմ, Հայաստանի Հանրապետությանը հասու բոլոր միջոցներով։ Այս պատմությունը կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տանելն է եւ ես դա թույլ չեմ տալու։ Թույլ չեմ տալու։ Եթե դրա համար պետք կլինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկվել, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Այդ մարդկանց նպատակը կաթողիկոսությունը Հայաստանից հանելն է։ Էջմիածնի գանձերի հետ միասին։ Մենք դա թույլ չենք տալու։ Կոնկրետ ովքեր ստորագրել են, այդ նպատակի մեջ են։ Եվ ես ասում եմ որպես մի մարդ, որ իրանցից մի մասի հետ վերջին շրջանում շփումներ ունեցել է, եւ մենք ունենք ծառայություններ, որոնք տիրապետում են շարժերին։ նպատակներին, պլաններին, քննարկումներին։ Չի լինելու, չի լինելու։ Թռնեն վերև, իջնեն ներքև, չի լինելու։ Հանգիստը դե ամառ հանգստի սեզոն ա, կարան։ Այ հանգստի բաներ կարան, էդ ինչա բաներ, ուղեգրեր կարան ձեռք բերեն հանգստի, բայց դրա համար գիտեն ինչը պիտի ազատեն, որպեսզի հանգստի ուղեգիր ձեռք բերեն։ Հանգով եւ մայրաթոռի թանգարանի վճարովի են դարձել մարդկանց համար։ Թանգարաններին վճարովի լինելուն ես դեմ չեմ, բայց վճարները պետք է արձանագրվեն։ Շողիկ Կայսյան, Ազատություն։ Պարոն վարչապետ, կներեք, շարունակելով թեման, որ ասում եք թույլ չեք տալու, դուք նկատի ունեք հենց այդ ժողովը դրսում անցկացնելու այդ սցենարն եք արգելելու, թե ինչ նկատի ունեք, մի քիչ կհստակեցնեք։ Կաթողիկոսությունը Հայաստանից դուրս բերել։ Ինչ ծրագրի մասին եք դուք խոսում, այսինքն Ասենք խոսում ենք դրա մասին, որ կաթողիկոսությունը, ասենք, տեղափոխվի Վիեննա, Մոսկվա, չգիտեմ, Սան Ստեֆանո, Բերլին, եւ այլն, եւ այլն։ Այո, ես կան այդպիսի տեղեկություններ եւ փորձ արվում իրագործել այդ պլանը, չի իրագործվելու այդ պլանը։ Այդ թվում այն անձանց հետ, որոնք երեկ այդ նամակն էին հրապարակել։ Այո։ Այո։ Համեն դեպս նրանցից ոմանք շատ ուղիղ դրա մասին խոսում են։ Ես զգուշացրել եմ, որ չխոսեն եւ չգործեն այդ ուղղությամբ, զգուշացումները չեն լսել, չեն լսել զգուշացումները, ուրեմն կզգան զգուշացումները։ Այսինքն դուք նաև առանձին Լրացուցիչ մեկնաբանություն։ Լավ, պարոն վարչապետ, ես ուզում եմ դուք անդրադառնաք երկաթուղու թեմային, դուք ձեր վերջին հարցազրույցում Հանրային հեռուստաընկերության խոսեցիք երկաթուղու գործարկման մասին, հենց այն հատվածների, որոնց մասին արդեն բարձրաձայնել եք, եւ ասացիք, որ Երասխ Ախորիկ այդ հատվածը փորձ է արվում այն փաստի բերումով, որ դա գտնվում է Ռուսաստանի կառավարման ներքո, փորձ է արվում դա ոնց որ մրցակցային առավելությունը դրա նվազեցնել այդ Կարս Դիլիջոյի ֆոնին, եւ ասացիք, որ այդ հարցը պետք է լուծվի։ Արդյոք սա նշանակում է, որ Հայաստանը հնարավոր է հրաժարվի այն առաջարկից, որ դուք հնչեցրել եք, որ այդ հատվածները վերանորոգի Ռուսաստանը, դուք այդպիսի առաջարկ հնչեցրել եք, հնարավոր է այս առաջարկից հրաժարվեք այս փաստի բերումով, որ ընկնում է այդ մրցակցային առավելությունը, եթե ոչ, ապա կխնդրեմ պարզաբանեք ինչ նկատի ունեիք լուծում ասելով, ինչ էր։ Չէ, մենք մյուս հետ եկեք չկապենք, որովհետև Երասխի հատվածը, Ախորիկ հատվածը վերականգնել այդ սենց թե նենց պետք է արվի։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, TRIPP-ի շրջանակներում հիմա կան բնականաբար ուժեր, ովքեր ասում են, որ եկեք այնպես անենք, որ Մեղրիից հետո, երբ որ մտնում է Նախճեվան, Նախճեվանից հետո չմտնի Հայաստան եւ շրջանցի Հայաստանը։ Բնականաբար մեր միջազգային գործընկերներն ասում են ոնց շրջանցի Հայաստանը, Հայաստանը մեր գործընկերն է, Հայաստանը այս ծրագրի մաս է եւ այլն եւ այլն, եւ այդտեղ նրանք, ովքեր ուզում են Հայաստանը շրջանցել, նրանք ինչ են ասում, ասում են, դե տեսեք, Հայաստանի երկաթուղին Ռուսաստանի կառավարման ներքո է։ Ցավոք սրտի Ռուսաստանի եւ շատ երկրների հարաբերություններ սուր են։ Եվ ես զգում եմ, մենք իհարկե ամեն ինչ անում ենք հետ համոզելու համար եւ համոզելու համար, որ այո, Ռուսաստանի կառավարման ներքո է, բայց Հայաստանի սեփականությունն է, եւ Ռուսաստանը մեր տպավորությամբ եւ համոզմամբ որևէ ձևով չի ցանկանում եւ գործնականում էլ խոչընդոտ չի հարուցի մեր տարածաշրջանային նախագծերի վերաբերյալ, եւ բնականաբար սրա մասին ես Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ էլ եմ խոսել, որ եւ ես գիտեմ, որ նա աջակից է այս բոլոր ծրագրերին, բայց խնդիրն այն է, որ մի շարք երկրներում, արևմուտքում, արևելքում, հարավում, երբեմն հյուսիսներում ավելի ծանրակշիռ են դառնում այն կարծիքը, որ Նախճեվանից հետո պետք չի Հայաստանով շարունակել, որովհետև երկաթուղին գտնվում է Ռուսաստանի կառավարման ներքո։ Հիմա ես ասում եմ, որ եւ պիտի այս տեղեկատվությունը մենք թափանցիկ կիսենք նաեւ Ռուսաստանի գործընկերների հետ, որ մենք փաստորեն կարա եւ ձևավորվում է, սա բյուրեղանում է, ես զգում եմ, որ դա բյուրեղանում է, մենք չենք կարողանում, ինչքան էլ խոսում ենք, ինչքան էլ ակտիվ պարզաբանում ենք, մենք տեսնում ենք, որ սա բյուրեղանում է եւ կողմնակիցները, որ այո, ուրեմն պետք է Հայաստանը շրջանցել, նկատի ունեմ Նախճեւանից հետո մեծանում են։ Այո, մեծանում են։ Եվ մենք հիմա սենց իրավիճակի առաջ ենք հայտնվում, եւ ես կարծում եմ, որ մենք այս իրավիճակը, ես էլի եմ ասում, մենք Ռուսաստանի դեմ որևէ բան անելու ոչ ցանկություն ունենք, ոչ մտադրություն ունենք, ոչ ունեցել ենք, ոչ էլ երբևէ կունենանք։ Բայց հիմա Ռուսաստանի կողմից երկաթուղու կառավարման բերումով մենք ռազմավարական մեր դիրքերի կորուստ ենք ունենում եւ մրցակցային առավելության կորուստ ենք ունենում։ Իմ պատկերացրած լուծումն այն է, որ մի այնպիսի երկիր, որը բարեկամական հարաբերություններ ունի եւ Ռուսաստանի հետ, եւ Հայաստանի հետ, ուղղակի Ռուսաստանից գնի կոնցեսիոն կառավարման իրավունք։ Չգիտեմ, հա։ Դե Իրան, ես կարծում եմ, որ տենց պետքա նայել։ Չգիտեմ, օրինակ Ղազախստանը, օրինակ Միացյալ Արաբական Էմիրությունները, օրինակ Քաթարը, կամ որևէ այլ երկիր, որը հիմա իմ մտքով չանցավ, բայց ասենք երկրներ, որոնք նույնքան ջերմ հարաբերություններ ունեն եւ Ռուսաստանի, եւ Հայաստանի հետ։ Ես գոնե 3 երկրներ գիտեմ, որոնք շատ բարձր մակարդակի լավ հարաբերություններ ունեն եւ Ռուսաստանի, եւ Հայաստանի հետ։ Բայց կներեք, հետագա ես հետագա մեկն եկեք ժամանակը եւ Ադրբեջանն են այդ ընկալումը ձևավորել։ Դուք ասացիք կան ուժեր։ Չէ, չեմ կարող ասել, որ կան այդ թվում ներդրումային հետաքրքրություն ունեցողներ, որոնք մտածում են, որ որտեղ արժե փող դնել։ Հա, եկեք մի պահ մոռանանք, որոնք նայում են, ասում են, մենք ունենք, ենթադրենք X թվով այդ 5, 3, 4, 2, 1 միլիարդ 500 միլիոն։ Հիմա ուզում ենք մասնակցենք, ստեղ դնենք այս փողը, թե ստեղ դնենք այս փողը։ Ես զգում եմ, որ փաստարկը վեր իրանք, եկեք հələ այդ կողքի ուժերի բան անենք։ Կշռում են եւ մտածում են, որ գուցե իրոք չարժի ստեղ դնել։ Սա մեզ համար պրոբլեմ է։ Ստեղ պրոբլեմն ուրիշ տեղ է, որ մենք նույնիսկ եթե ասենք Ռուսաստանը հիմա բերի այդ գումարը դնի, կարող է դա իրավիճակը չփոխի, որովհետեւ ընդհանուր կոնյունկտուրայի պատճառով կարող է մեկը ասեն, չէ, մենք այդ ճանապարհից չենք օգտվում, այլ օգտվում ենք, գնում ենք ուրիշ ճանապարհ ենք սարքում։ Էս է խնդիրը։ Այսինքն ընդհանուր առմամբ պայմանագրի հարցն է։ Ընդհանուր առմամբ ես ասացի կառավարման իրավունքը գնելու տարբերակը կարա լինի այդ լուծում։ Ոչ։ Ոչ։ Շանթ հեռուստաընկերություն, Տիգրան Հովակիմյան։ Կոնցեսիոն կառավարման մասին է խոսքը ընդհանուր, այսինքն հարավկովկասյան Այո, ինչու՞ չէ։ Չէ, խնդրեմ, հարց չկա։ Շանթ հեռուստաընկերություն, Տիգրան Հովակիմյան։ Պարոն վարչապետ, այսօր ադրբեջանցի փորձագետները եկել են Հայաստան խաղաղության կամուրջի նախաձեռնության շրջանակում, կլոր սեղան երկկողմ շփումներ են ունենալու մեր փորձագետների հետ, մինչ այս նաև մեր փորձագետներն էին Ադրբեջան գնացել, բայց այս անգամ ոչ թե օդային ճանապարհն են ընտրվել, այլ ցամաքային ճանապարհը սահմանազատված հատվածով։ Ինչու է ընտրվել այս ճանապարհը և ինչպես է գնահատում այսօրինակ շփումները։ Արդյոք սրանք արագացնելու են խաղաղության պայմանագրի ստորագրումը կամ հաղորդումների բացման գործընթացը։ Գիտեք, ձեր հարցի մեջ արդեն պատասխան կա։ Սահմանազատված հատված կա, և այդ սահմանազատված հատվածը ինչի չի կարա դառնա անցման կետ երկու կողմից։ Ես հույս ունեմ, որ առաջիկայում Ադրբեջանի հետ համատեղ մենք այդ սահմանազատված հատվածներում որևէ մեկում, ամեն մեկս մեր կողմում առևտրային շուկա, համատեղ շուկա կամ առևտրի պլատֆորմ ստեղծելու որոշում կկայացնենք եւ կիրականացնենք այդ որոշումը։ Համեն դեպս նախադեպը կա, ցամաքային հատում ա տեղի ունեցել սահմանազատված հատվածի երկու երկրների օրենսդրության համապատասխան, ինչ շատ լավ է։ Իսկ ընդհանրապես խաղաղությունը, այո, խաղաղությունը այն է, որ մենակ երկրների ղեկավարները կամ կառավարությունների կամ խորհրդարանների անդամները պետք է շփում տեղի չունենան։ Պետք է այդ շփումը ընդլայնվի, պետք է ավելի հաճախ դառնա, որովհետև, այո, խաղաղությունը եւ դա խաղաղությանը նկատմամբ խնամք տանելու եւ խաղաղությանը տեր կանգնելու շատ կարեւոր մի բան է, դրսևորում է։ Արմենպրես, պարոն Մաժուկա։ Պարոն վարչապետ, երեկ Ռուսաստանի փոխվարչապետը հայտարարեց առարկայական բանակցություններ սկսելու մասին, կապված կրկին երկաթուղու այդ երկու հատվածների կառուցման հարցի շուրջ։ Այսօրվա դրությամբ որևէ մանրամասներ հայտնի են եւ դրա ֆինանսավորումը ինչ ձևով է Հայաստանը ակնկալում, ինչ ակնկալիքներով է այդ բանակցություններում ներկայանում եւ նաեւ շարունակելով ենթակառուցվածքների թեման, հետաքրքիր էր այն մտադրությունը, որի մասին բարձրաձայնեց նախարարը, որը կապված է Հայաստանի հաղորդակցության գծերը չորս հարևանների հետ սինխրոնացնելու հետ։ Այդ առումով Հայաստանը ունի տնտեսական եւ քաղաքական ինչ-որ ծրագրեր, որոնք կարող են դիվիդենտներ բերել Հայաստանին։ Օրինակ, Էլեկտրահաղորդման գծեր նկատի Այո, տնտեսական օրինակ, Դե դա նշանակում է, որ մենք ավելի շատ հնարավորություն կունենանք էլեկտրական էներգիա արտահանելու եւ անհրաժեշտության դեպքում ներմուծելու, որովհետեւ երբեմն նաեւ սեզոնայնություն ալնում, չնայած մենք հիմա ավելի շատ արտահանում ենք, քան ներմուծում ենք։ Այսինքն ինչքան շատ ուղղությամբ էդ էլ է ճանապարհ, չէ՞, էդ է էլեկտրական էներգիայի ճանապարհ է։ Հիմա հարց, ավելի լավ է շատ ճանապարհ ունենալ, թե քիչ ճանապարհ ունենալ։ Բնականաբար շատ ճանապարհ ունենալ, որովհետեւ եթե ինչքան շատ ճանապարհ ունես, այնքան շատ տեղ կարող ես գնալ։ Այդ ինչքան շատ ուղղությամբ կարող ես, աշխարհում էլեկտրական էներգիայի պահանջարկը աճում է, Հայաստանում էլ է աճում, ընդ որում սեզոնայնություններ կան, օրեր կան եւ այլն եւ այլն, այնպես որ դա շատ, գիտեք, երբեմն շատ բան հաշվարկելու եւ բանակցելու։ Հիմա տեսեք, դուք նախ ես ողջունում եմ Ռուսաստանի փոխվարչապետի հայտարարությունը, բայց մյուս կողմից, հարգելի գործընկերներ, մի դեպքում խոսքը մոտավորապես 3 կիլոմետրի մասին է Երասխում, մյուս դեպքում 1 կիլոմետրի մասին է։ Այսինքն, այդ մի հատ այնց թեմա չի, որ մի հատ էլ բանակցենք, վերաբանակցենք, քննարկենք, ինչ կա բանակցելու։ Նկատի ունեմ երկաթուղի է, էլի եմ ասում, դա լիներ մեծ ներդրումային ծրագիր, լիներ մի 50 միլիոն դոլարի, չգիտեմ ինչ ծախս, պարզ պրիմիտիվ բան է, պետք է 1 կիլոմետր մի տեղ կառուցել, 3 կիլոմետր մի տեղ կառուցել։ Հիմա բանակցենք, բանակցենք, հետո էլի բանակցենք, գնանք մտածենք, հետ գանք եւ այլն եւ այլն, մինչեւ մենք էս անենք, այն այլընտրանքային երկաթուղին կկառուցվի, վայ, կասենք, վայ, բա էս ինչ եղավ, Հայաստանը էլի բան եղավ, շրջանցվեց Հայաստանը։ Ոչ, բանակցելու բան չկա, պետք է կառուցենք, հետո կբանակցենք։ Վերջ, շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, մի ժամ։ Հայաստանը չի դիտարկում։